Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ, այդ նպատակի անունն է հաղթանակ։ Ադրբեջանա-թուրքական հրոսակախմբերը միայն ռազմական կամ ռազմաքաղաքական հարց լուծելու նպատակ չէ, որ հետապնդում են։ Նրանք միայն Ղարաբաղի կամ Ղարաբաղի հարցի ետևից չէ, որ եկել են։ Նրանք չեն եկել միայն տարածքներ, գյուղեր կամ քաղաքներ գրավելու նպատակով։ Նրանց նպատակը հայությունն է։ Նրանց նպատակը հայոց ցեղասպանության, իրենց քաղաքականության շարունակությունն է, և նրանք խնդիր են դրել հայոց ցեղասպանությունը շարունակելու այսօր։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելը, Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելը և համապատասխան փաստաթղթով արձանագրելը, իհարկե մեր կառավարության և ընդ որում բոլոր կառավարությունների նպատակն է եղել, որտեղ բուն Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի նպատակը խաղաղության պայմանագրի կնքումն է եղել, և դա արձանագրված է բոլոր փաստաթղթերում։ Բայց այսօր, այստեղ ուզում եմ ասել, որ հիմա էլևս հայը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Արցախի Հանրապետության քաղաքացին դեռ զորի ճամփորդը չէ, և մեզնից յուրաքանչյուրը ամեն վարկյան պիտի պատրաստ լինի գտնվել այդ հաղթանակի առաջնագծում, ու մենք կհաղթենք, ու մենք անպայմանորեն կհաղթենք, ու չկասկածեք, մենք անպայմանորեն կհաղթենք։ Եվ ուրեմն, կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է Արցախի Հանրապետությունը, և կեց են մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Պետք է գայ ասեի ժողովուրդ, առնվազն ազգային ժողովին դռնփակ ռեժիմով, որ մենք պետք է համաձայնվենք, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում պետք է լինի ինքնավարություն, այն տրամաբանությամբ, որ լինի ոչ միայն հայկական, այլև ադրբեջանական միավորը, համատեղ կառավարում պետք է լինի, և մեր զիջումների սահմանը պետք է լինի մեր 29743 քառակուսի կիլոմետրը։ Արցախը Հայաստանն է եւ մեր։ Որոշ շրջանակ կամ թեակամա անում է գործողություններ և քայլեր, որոնք սպառնալիք են ստեղծում Հայաստանի ազգային անվտանգության համար, հայտարարում են ինչ-որ վտարանդի կառավարությունների և այլնի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ հայտարարել, որպեսզի բոլորի համար պարզ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի կառավարություն, և այդ կառավարությունը նստած է այս դահլիճում։ Ղարաբաղի հարցը հենց իր էության մեջ թոքի ձևով Հայաստանի վզին գցած պարանի գործառույթով են օգտագործել շատ երկրներ։